Մինչ իմ հյուրի հետ այսօր ընկույզի մասին խոսել, առաջարկում եմ դիտել այս պահին տեսանյութ, որը որ պատրաստել է իմ գործընկերը նույնպես ընկույզի օգտակարության և բուժիչ հատկությունների մասին։ Ընկույզի կանոնավոր օգտագործումը լավացնում է հիշողությունը, վերականգնում առողջությունը ֆիզիկական և մտավոր ծանրաբեռնվածության ժամանակ։ Չհասունացած ընկույզից, որը հարուստ է C վիտամինով, պատրաստում են մուրաբա, իսկ հասուն սերմեր օգտագործվում են խոհարարական, հրուշակեղենի արտադրության և յուղ ստանալու համար։ Ընկույզի մեջ շատ են E, K և P վիտամինները, ցինկը, յոդը, ֆոսֆորը, կալցիումը։ Ընկույզի օգտագործումը զգալի նվազեցնում է սիրտանոթային համակարգի հիվանդությունների, քաղցկեղի որոշ տեսակների, շաքարային դիաբետով հիվանդ անալու հավանականությունը։ Ավիցենան ծեծած ընկույզը մեղրի հետ օգտագործել է թոքախտի եւ այլ հիվանդությունների բուժման համար։ Ընկույզը նաեւ հիանալի դիետիկ սնունդ է շատ հիվանդությունների դեպքում։ Այն տրվում է ավիտամինոզի, ինչպես նաեւ երկաթի եւ կոբալտի աղերի պակաս ունեցողներին։ Ընկույզի միջուկը նման է մարդկային ուղեղի։ Ընկույզը գերազանց կանխարգելիչ միջոց է աթերոսկլերոզի դեմ պայքարում։ Գիտնականները պարզել են, օրական 75 գրամ ընկույզի օգտագործումը բարելավում է կենսունակությունը, շարժունակությունը և սերմնահեղուկի որակը։ Այս ամենի հետ մեկտեղ չպետք է մոռանալ, որ ընկույզը ծանր ծննդամթերք է, այսինքն պետք է չափավոր օգտագործել։ Արեգ Գրիգորյան, առողջության օրագիր։ Հետաքրքիր տեղեկությունների մասնակցանք իմ գործընկերոջ պատրաստած տեսանյութից, իսկ այժմ ավելի մանրամասն մեզ կներկայացնի ինկուզի օգտակարության մասին իմ այսօրվա հյուրը։ Եվ տաղավար եմ հրավիրել բժիշկ դիետոլոգ Ռուզաննա Մնացականյանին։ Բարի լույս բժիշկ։ Բարի լույս։ Շնորհակալություն, որ կրկին անգամ եկել եք մեզ այսօր հյուր։ Եվ ինչպիսի օգտակարություններ, ինչ օգտակար նյութեր է պարունակում իր մեջ ընկույզը և ընդհանրապես ինչպիսի բուժիչ հատկություններ ունի ինկույզը։ Ընկույզը պետք է ներառված լինի սննդակարգի մեջ, քանի որ այն իրոք շատ օգտակար է, քանի որ հարուստ է հակաօքսիդանտներով, պարունակում է մի շարք վիտամիններ և պարունակում է 20-ից ավելի ամինաթթուներ, հարուստ է վիտամին A-ով, հարուստ է վիտամին C-ով, B խմբի վիտամիններով, վիտամին PP է պարունակում, և կուզենայի ավելացնել, որ վիտամին C-ի քանակը ընկույզի մեջ 6 անգամ ավելի շատ է, քան սև հաղարջի մեջ, և 40 անգամ ավելի շատ, քան կիտրոնի մեջ։ Այո, չմոռանանք սակայն, որ ընկույզի մեջ պարունակում է նաև մեծ քայնակությամբ ճարպեր, մոտ 60% կազմում են ճարպեր և մոտ 17% սպիտակուցներ, սակայն նշեմ, որ դրանք բուսական ճարպերն են և սպիտակուցներն են, և նրանք հեշտությամբ յուրացվում են օրգանիզմի կողմից։ Ես գիտեմ, որ սրանք նույնպես ընկույզները կարող են փոխարինել միսը որոշ դեպքերում, եթե չեն օգտագործում մսամթերք, ապա կարելի է օգտագործել որոշ քանակով ընկույզ, որը որ փոխարինում է որպես սպիտակուց փոխարինելի։ Այո, ընկույզի բաղադրությունը թույլ է տալիս, որպեսզի այն փոխարինել հենց տարբեր մսամթերքներով և նաև ձկնեղենով։ Այսինքն այն մարդիկ, ովքեր չեն օգտագործում մսեղեն և կաթնամթերք, կենդանական սպիտակուց, նրանք լիովին կարող են փոխարինել իրենց սննդակարգում ներառել։ Իսկ չափաբաժինը որքան է, որովհետև ես ինչքան որ գիտեմ, չարաշահել կարիք չկա, որովհետև ճարպերը բավականին շատ են և նրանք շատ կալորիականությունը բարձր է։ Կալորիականությունը բավականին բարձր է, 100 գրամի մեջ պարունակվում է 138 կիլոկալորիա, և դա մոտ է նաև շոկոլադի կալորիականությանը, այդ իսկ պատճառով պետք չէ չարաշահել, դուք իրավացիք, և անհրաժեշտ է օրական օգտագործել 4-5 հատ։ Սակայն նշեմ, որ անկախ նրանից, որ պարունակում է մեծ քանակությամբ ճարպեր, այն չի բարձրացնում խոլեստերինի մակարդակը այրան մեջ, այլ հակառակը նվազեցնում է, քանի որ այդ ճարպերում պարունակում են հատուկ նյութեր, մասնավորապես օմեգա 3 և օմեգա 6, որոնք հենց նվազեցնում են խոլեստերինի մակարդակը արյան մեջ։ Ես որքանով տեղեկացված եմ, ես բավականին շատ ինֆորմացիա կարդացի մինչ մեր այսօրվա եթերը, որ բավականին շատ հիվանդությունների ժամանակ օգտագործվում է որպես դեղամիջոցներ։ Այո, քանի որ ընկույզի մեջ պարունակվում է մեծ քանակությամբ մակրո միկրո էլեմենտներ, կալի է պարունակվում, մագնի է պարունակվում, օրինակ այն շատ օգտակար է սիրտանոթային համակարգի տարբեր հիվանդությունների ժամանակ օգտագործել, և քանի որ այն նվազեցնում է խոլեստերինի քանակը, նույնպես օգտագործվում է աթերոսկլերոզի ժամանակ։ Բացի դրանից ընկույզը շատ օգտակար է ուղեղի աշխատանքի համար և բարելավում է ուղեղի գործունեությունը, և նույնիսկ հնում այն կոչում են ուղեղի սնունդ, այդպես էին կոչում,
եւ եթե ուշադրություն դարձնենք իր միջուկի ուրեմն կազմվածքին, ապա նա նույնիսկ հիշեցնում է գլխուղեղի կազմվածքը։ Այո, գիտեք, նաեւ գիտեմ, որ շատ օգտակար են թե ոչ հասունացած այդ ընկույզները, այսինքն կանաչ վիճակում, որոնք իրենց մեջ պարունակում են մեծ քանակությամբ, ինչպես դուք նշեցիք, վիտամին C եւ այլ միկրոէլեմենտներ, նաեւ հասունացած վիճակում թե կեղևները, թե խտրոցները միջին, ինչպես նաեւ տերևները ընկույզի, ու պատրաստվում են դեղամիջոցներ տարբեր հիվանդությունների համար, ինչպիսին են նաեւ ստամոքսի հիվանդություններն են շատ օգտակար է անոթների ամրության համար, եւ որպես դիետաներ, հա, ինչպես, քանի որ նրանք շատ կալորիականությունը բարձր է, բայց նաեւ նաեւ հակասող բաներ կա, խոլեստերինի քանակը արյան մեջ նվազեցնում է։ Ինչպիսի բաղադրատոմսեր կա դիետաների, որ կարելի է ընկույզով պահել։ Այո, դուք իրավացի եք, հա, եւ մարդիկ կան, որ շատ սիրում են օգտագործել ոչ հասունացած ընկույզը, սակայն նշեմ, որ ինչքան որ երկար մենք պահպանում ենք այն, իսկ վերջինս մենք կարող ենք պահպանել միշտ ձմեռ, սակայն կորում են այդ հակաօքսիդանտները եւ վիտամինները, պակասում են, եւ այսինքն ոչ հասունացածը ավելի օգտակար է։ Եվ իրոք կա այդպիսի ուրեմն սննդակարգ դիետաներ կան, որոնք առաջինը առաջարկել են իտալական մասնագետները 1980-ական թվականներին, եւ կա մի քանի տարբերակներ նույնիսկ այդպիսի սննդակարգի։ Առաջի տարբերակը այն է, տևողությամբ 1-2 օր, երբ անհրաժեշտ է օգտագործել մոտ 100 գրամ ընկույզ, եւ թույլ է տրվում օգտագործել նաեւ կանաչ թեյ եւ սովորական ջուր։ Երկրորդ տարբերակը 3 օր տևողությամբ, եւ թույլ է տրվում օգտագործել լոլիկ, 2 լոլիկ, եւ նույնպես ընկույզ եւ կանաչ թեյ եւ սովորական ջուր։ Եվ կա նաեւ երրորդ տարբերակը, որի ժամանակ մենք կարող ենք եւ նախաճաշել եւ ճաշել եւ ընթրիկ ունենալ, քանի որ այստեղ ամենակարևորը չափաբաժին է, պետք չէ գերազանցել 250 գրամ չափաբաժնից։ Այսինքն նախաճաշին մենք կարող ենք օգտագործել բանջարեղենից պատրաստած տարբեր աղցաներ եւ ընկույզ, ավելացնելով այդ աղցաների մեջ։ Ճաշի ժամանակ այլ է օգտագործել լոլիկով ապուր եւ նույնպես ընկույզ է օգտագործվում, եւ ընթրիկի ժամանակ ընդհանրապես օգտագործվում է հերկուլեսային շիլա։ Կարծում եմ, որ կարելի է բավականին երկար նմանատիպ դիետաներ պահել, քանի որ ընկույզը պահում է այդ էներգետիկ բալանսը։ Սակայն կասեմ, որ այդ երրորդ տեսակը կարելի է պահպանել 10 օր եւ կարելի է կրկնել 4 ամիսը մեկ, քանի որ, այո, այդ սննդակարգը նպաստում է օրգանիզմի մաքրությանը, մաքրում է օրգանիզմը, եւ իհարկե խոլեստերինի մակարդակն է նվազեցնում արյան մեջ։ Վանաձև գեղձի ժամանակ նույնպես, երբ որ խպիպ կա, ես կարծում եմ, որ շատ օգտակար է օգտագործել ընկույզները, յոդ է։ Այո, ընկույզի մեջ պարունակում է մոտ 3.1 միկրոգրամ ուրեմն յոդ, այո, այն շատ օգտակար է եւ վանագեղձի համար, քանի որ մեր Հայաստանի պայմաններում յոդի պակասության դեպքում իհարկե խորհուրդ է տրվում օգտագործել ընկույզ։ Սակայն նշեմ, որ ոչ բոլորին է խորհուրդ տրվում օգտագործել, չի կարելի օգտագործել հղի կանանց եւ կերակրող մայրերին, խորհուրդ չի տրվում օգտագործել ընկույզը ենտերիտների եւ կոլիտների ժամանակ, եւ ինչպես նաեւ պետք չէ տալ, նշեմ, որ սա աղիքային հիվանդություն է։ Այո, աղիքային հիվանդություններ, եւ պետք չէ տալ երեխաներին, միջև 3 տարեկան երեխաներին նույնպես խորհուրդ չի տրվում օգտագործել ընկույզը։ Ես նույնիսկ գիտեմ մի բաղադրատոմս, որը որ շատ կա լավ օգնում է իմունիտետի բարձրացման համար, որ կանանջ ընկույզը հավասարաչափ բաժնով աղում են մեղրի հետ, պահում են փակտարայ մեջ լույսից հեռու 1 ամիս, եւ օրեկան 1 գթալ, ճաշի գթալ օրեկան 3 անգամ սննդից ընդունելուց առաջ շատ օգտակար է լինում։ Ի դեպ, ասեմ, կարող եք զինվել թուղթ եւ գրիչերով եւ գրել այս բաղադրատոմսը, իրոք շատ օգտակար է սա իմունիտետի բարձրացման համար։ Այլ ինչ այլ բաղադրատոմսեր կարող եք ասել, եւ ինչպիսի խորհուրդներ կարող եք եւս տալ ընկույզի հետ կապված։ Ընկույզի հետ կապված նշեմ, որ անպայման պետք է օգտագործել սննդակարգի մեջ, նույնիսկ ոչ թե ինչ որ հիվանդություն ների դեպքում, այլ ընդհանրապես կարելի է ավելացնել բոլոր աղցանների մեջ, քանի որ ընկույզը զուգակցում է բոլոր բանջարեղենների հետ, եւ անհրաժեշտ օգտագործել կարելի է պատրաստել այդպիսի դեղորայք, նույնիսկ օգտագործում է ընկույզի ծառի տերևները, նույնպես օգտագործում է եւ ունեն աղտորոշիչ հատկություն, սակայն նշեմ, նրանք կլանում են թթվածին իր մեջ, եւ նույնպես դա կարելի է օգտագործել տարբեր հիվանդությունների ժամանակ։ Սակայն նշեմ, որ եւ դիետաները ընկույզ ընդհանրապես
ընդհանրապես այլ դիետաների ուրեմն պահպանելուց առաջ անհրաժեշտ է անպայման խորհրդակցել բժշկի հետ, քանի որ կարող են լինել յուրաքանչյուր մարդու մոտ կարող է լինել իր հակացուցումները։ Դե ասեմ, որ նույնպես կարող է շատ ալերգիկ լինել։ Կարող է ալերգիկ լինել, եւ նշեմ, որ այդ դիետաներից հետո իհարկե կիլոգրամները կարող են վերադառնալ, բայց առողջությունը ոչ։ Իհարկե։ Նաեւ նույնպես դուք ասացիք, որ տերևները նույնպես ունեն իրենց հակաօքսիդանտ ազդեցությունը, ես ուզում եմ նշել, որ ատամնաբուժության մեջ նույնպես սա օգտագործվում է եռացրած ջրով, երբ որ այդպեսի թուրմ են պատրաստում, սա շատ օգտակար է լորձաթաղանթի համար, լնդերի հատկապես հակաբորբոքային էֆեկտ է թողնում, այո, ինչպես նաև անգինաների ժամանակ կարելի է ողողումներ անել, այո։ Մենք խոսում էինք, ինչպես ես հասկացա, հունական ընկույզի մասին, որովհետև մենք խոսում էինք իր կանաչ վիճակով այդ ընկույզի մասին եւ հասունացած։ Իսկ այլ ընկույզները նույնպես ունեն այդպիսի առողջ օգտակար հատկություններ, թե ոչ։ Կան տարբեր տեսակի ընկույզներ, այո, հիմնականում մենք նշեցինք հունական ընկույզի մասին ենք խոսում, սակայն նշեմ, որ էկզոտիկ ընկույզները ավելի քիչ են պարունակում այդ օգտակար նյութերը, քան հունականը։ Ի դեպ ասեմ, այն հունական է կոչվում ոչ նրա համար, որ ծագել է Հունաստանում, այլապես առաջի անգամ Եվրոպայում ներխուժներ կիրառել, վերել են հենց հունական առևտրականները, այդ պատճառով է այն կոչվում հունական, սակայն նշեմ, որ այն ամենից օգտակար է այսքան այլ տեսակի ընկույզները։ Ես գիտեմ, որ նույնպես 2004 թվականի փորձունամիով մարդիկ ընկան կղզի, նրանք ողջ են մնացել միայն այն փաստից, որ սնվել են էկզոտիկ ընկույզներով եւ այդ պատճառով, այո, հաստորեն դա փոխարինել է, փոխարինել են, նրանք նույնպես պարունակում են մեծ քանակությամբ եւ մակրոմիկրոէլեմենտներ եւ վիտամիններ, սակայն հունական ընկույզի մեջ նրանք ավելի շատ են քանակությամբ։ Ես կարծում եմ, որ մեր ազգը չի կարողան հանգստանել, որովհետեւ այստեղ աճում է հունական ընկույզը մեծ քանակությամբ։ Իսկ մուրաբայ տեսքով։ Մուրաբայ տեսքով նշեմ, որ բոլոր վիտամինները կորցնում են, ընկույզը կորցնում է իր հատկությունները, կորում են բոլոր այդ անհրաժեշտ նյութերը, որոնք անհրաժեշտ են մեր օրգանիզմին, այդ օգտակար նյութերը, եւ այդ իսկ պատճառով ես խորհուրդ եմ տալիս օգտագործել ոչ թե մուրաբան, այլ հենց կամ ոչ հասուն կամ հասուն տեսքով։ Ինչպես նաեւ ես կարծում եմ, շատ տղամարդկանց կհետաքրքրի սա, որովհետեւ միշտ լսում ենք, որ պոտենցիայի համար շատ կարևոր է ընկույզը, այո։ Արդյոք դա ճիշտ է։ Այո, դա ճիշտ է, եւ դա ընկույզը ունի այդպիսի հատկություն նույնիսկ։ Այսինքն, երբ որ ասում են, որ մեղրով կամ կան տարբեր բաղադրատոմսեր, բայց նշեմ, որ հենց միայն ընկույզը օգտագործելով նույնպես բարձրացնում է պոտենցիալ։ Շնորհակալություն շատ։ Եթե դուք ունեք որևէ խորհուրդներ մեր հեռուստադիտողներին կապված մեր այսօրվա թեմայի հետ, ապա խնդրեմ։ Այո, ես կուզենայի նշեմ, որ կարելի է իրոք օգտագործել ոչ միայն հունական ընկույզ, այլ ընդհանրապես տարբեր ընկույզներ, եւ պետք չէ մոռանալ նրանց մասին, քանի որ նրանք շատ կարևոր սննդամթերք են, եւ որոշ ժամանակ տարվա ընթացքում կարելի է իրոք որոշ ժամանակ չօգտագործել սեղեն եւ ձկնեղեն եւ փոխարինել հենց ընկույզով։ Շնորհակալություն շատ մեր հրավերը չմերժելու համար, եւս մեկ անգամ, որ այսօր եկել եք մեզ հյուր, ձեր առավոտը տրամադրելով մեզ։ Շնորհակալություն հետաքրքիր տեղեկություններ ներկայացնելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրն էր բժիշկ դիետոլոգ Ռուզան Մնացականյանը, եւ ես կարծում եմ, որ ամեն երկու շաբթի մենք հյուրընկալենք Ռուզանեն, եւ նա բավականին հետաքրքիր տեղեկություններ ձեզ կներկայացնի տարբեր սննդամթերքների մասին եւ կներկայացնի նաեւ հետաքրքիր բաղադրատոմսեր դիետաների հետ կապված։ Եվ թվարկման վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ մեր էլեկտրոնային հասցեն, որ կարող եք ուղարկել ձեզ հետաքրքրող հարցերը a.oragirshnik@armenia.tv.am, ինչպես նաեւ կարող եք զանգահարել 36 93 44 հեռախոսահամարով։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, շարունակեք դիտել Բարի լույս հայր ծրագիրը, իսկ մենք ձեզ հետ կհանդիպենք վաղ, առողջ եղեք։